Բայց ժողովուրդ իրականում գիտեք, այն ինչ որ մինչև էս պահ ասցի ամենակարևորը չէր։ Այն ինչ որ մինչև էս պահ ասցի ամենակարևորը չէր։ Հա, մի հատ էլ ոչ այդքան կարևոր բան եմ ուզում ասեմ։ Ես ուզում եմ ուշադրություն հրավիրեմ մի հետևյալ հանգամանքի վրա, որ այսօր ընտրություններում իշխանություն փոխելու խնդիր դրած ուժերից մեկի տղան ա պատանդ ուրիշ երկրում, որովհետև Հայաստանում հետախուզման մեջ է։ Եվ չի կարող այդ երկրից դուրս գալ, որովհետև հետախուզման մեջ է։ Միակ տեղը, որ ինքը կարա մնա, ես խոսում եմ Ծառուկյանի որդու մասին, ով որ կրակոցներ էր արել, մի հատ էլ ասում են, մտածել են, թե կենդանիներ են մոտենում, դրա համար են կրակել։ Այսինքն ինչ կազինոյից ռնգեղ ջուր էր դուրս գալու, ես չեմ հասկանում։ Էդ ինչ տրամաբանությունը։ Ասում ա, կազինոյի վրա կրակել է, ասում ա, գիտեք, երեխեքը մտածել են, ասում ա, բան են, կազինոյից փղեր ու ռնգեղ ջուրներ են դուրս գալիս, դրա համար են կրակել։ Մի հատ էլ ասում ա, մի հատ էլ դուրս են գալիս, ասում են, մեզ ձայն տվեք, մենք հաղթենք իրանք, ու ասում ա, այդ տղես, ասում ա, ամսի 7-ից հետո կվերադառնա։ Նկատի ունի իրանք ընտրությունները հաղթեն, վերադառնա, որ շարունակի կրակել Աբովյանում, Պալահովիտում, Երևանում և մնացած բոլոր տեղերը։ Ոչ, ինքը չի վերադառնալու, իրան վերադարձնելու են և ուղարկելու են համապատասխան տեղը կրելու իր պատիժը։ Իսկ է մյուս կալուկացի օլիգարխի ունեցվածքն ա պատանդ ուրիշ երկրներում։ Եվ հետևաբար, հա, չգիտեք, կարծում եմ գաղտնիք չեք ասում։ Եվ հետևաբար, դուք պետք է որոշում կայացնեք, քվեարկում եք պատանդների օգտին, թե չէ։ Նրանք, ես կոնկրետ ասում եմ, չնայած դա միջպետական տրամաբանությամբ են բան չի, այդքան էլ տեն չի, բայց ով որ քվեարկում է Գագիկ Ծառուկյանի օգտին, ուղիղ ձայն ա տալիս Ալեքսանդր Գրիգորևիչ Լուկաշենկոյին։ Ես դեմ չեմ, ես դեմ չեմ, ես դեմ չեմ, միանգամից ասեմ, բայց ով որ Գագիկ Ծառուկյանին ձայն ա տալիս, ուղիղ քվեարկում է Ալեքսանդր Գրիգորևիչ Լուկաշենկոյի օգտին, իմ կողմից շատ հարգված, և ես էլ եմ ասում, ես դեմ չեմ, ժողովուրդ, դուք որոշեք, որոշողը դուք եք։ Որոշողը դուք եք։ Այն Լուկաշենկոյի օգտին, ով Բաքու կատարած պաշտոնական այցի ընթացքում խոստովանեց, որ ինքը մասնակցել է 44-օրյա պատերազմի նախապատրաստությանը Ադրբեջանի կողմից։ Մի հատ է Ծառուկյանը կանգնում է, Լուկաշենկոյին պաշտպանում է, ժողովուրդ ջան։ Լուկաշենկոյին պաշտպանում է, գիտեք ինչի, որովհետև տղեն պատանդ ա Բելառուսում։ Եվ հետևաբար էս շատ կարևոր հարց ա։ Մյուսի ունեցվածքն ա պատանդ այլ երկրում։ Եվ հետևաբար դուք շատ պարզ ընտրության առաջ եք կանգնած։ 2026 թվականի հունիսի 7-ին քվեարկել սեփական երկրի օգտին, թե քվեարկել օտար երկրի կողմ։ Ես էլի ասում եմ, ես էլի ասում եմ, Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Հա, մի հատ էլ կանգնում են, ասում են, բանա։ Ասում են, մեկ այդ կալուտգացի օլիգարխ, ասում է, դե ես եմ ելնելու վարչապետ, ասում է, այդ հարցազրույց բան, թարգ, այդ մարդը ոչ վարչապետի թեկնածու կարա ալնի Հայաստանի օրենսդրությամբ։ Չի կարա, այդ մարդը ընդհանրապես թեկնածու չի, ոչ վարչապետի, ոչ պատգամավորի։ Ասում է, ես եմ ելնելու։ Ասում է, ես եմ ելնելու։ Ժողովուրդ, դուք, հա? Բա իմ հարցն էլ է այդ, ինչի հիման վրա է ասում։ Ինչի, էլ լավ հիշեցրի, 44-օրյա պատերազմի ժամանակ է հայտարարությունը անում, ասում է, կոչ եմ անում Ադրբեջանին ու Հայաստանին, չգիտեմ ինչ։ Այսինքն ինքը բանից է, էլի, ինքը Բուրկինա Ֆասոյից է, կողքից իրան դնում է դուրս Հայաստանին և մի հատ էլ ասում է, Փաշինյանին ասեք, ինչ էր ասել, ինքը գիտի, թե ինչ եմ նկատի ունեցել, չէ, չգիտեմ, կանգնի մարդկանց առաջ բացատրի, կանգնի մարդկանց առաջ բացատրի, Էդ ո՞նց էիր դու տեն չեզոք դիրքում քեզ դրել եւ կոչեր էիր անում։ Դա գիտեք ինչ ա նշանակում։ Դա նշանակում է մարդ, որ կապ չունի Հայաստանի Հանրապետության հետ։ Կապ չունի Հայաստանի Հանրապետության հետ։ Բայց ժողովուրդ, հիմա ամենակարևորի մասին, ամենակարևորը, ամենակարևոր իմ ասելիքներից ամենակարևորն էն ա, որ Հայաստանի Հանրապետությունում հաստատված է խաղաղություն, ամենակարևոր ասելիքը։ Շատերն են այսօր ասում, հիմա այդ խաղաղությունը կա, այդ խաղաղությունը չկա, լավն ա, վատն ա։ Ժողովուրդ, ես խաղաղությունը համեմատում եմ, 9 ամսեկան ա մեր խաղաղությունը։ Ես 9 ամսեկան խաղաղությունը համեմատում եմ 9 ամսեկան երեխայի հետ։ 9 ամսեկան երեխան կա, թե չկա։ 9 ամսեկան երեխան իհարկե կա, 9 ամսեկան երեխան մարդ ա, անհատ ա, ունի անուն ազգանուն, ինքը անհատ ա, քաղաքացի, ավելին, այն տանը, որտեղ 9 ամսեկան երեխա կա, այդ 9 ամսեկան երեխան այդ տան ամենակարևոր անդամն ա, համաձայն եք, թե համաձայն չեք։ Այն տանը, որտեղ 9 ամսեկան երեխա կա, այդ 9 ամսեկան երեխան այդ տան ուրախությունը եւ երջանկությունն ա, համաձայն եք, թե համաձայն չեք։ Այդպիսին ա նաև մեր 9 ամսեկան խաղաղությունը, որովհետև ես տեսնում եմ, դա ակնհայտ ա, դուք էլ եք, հույս ունեմ, տեսնում, որ դա երջանկացնում, ուրախացնում ա մեր ժողովրդին։ Ոչ մի բան մեր ժողովրդին այնքան չի ուրախացնում։ Ամենահետաքրքիրը գիտեք որն ա, թոշակառուների հետ որ շփվում եմ, մարդիկ չեն ասում շնորհակալություն թոշակը բարձրացնելու համար, մարդիկ ասում են շնորհակալություն խաղաղության համար, որովհետև այո, թոշակառուի համար խաղաղությունը ավելի կարևոր ա, քան թոշակը։ Բայց խաղաղությունը 9 ամսեկան մի ուրիշ բանով էլ ա շատ նման 9 ամսեկան երեխայի։ Եթե 9 ամսեկան երեխայի նկատմամբ հոգ չտանենք, խնամք չտանենք, այդ երեխան չի ապրի, այդ երեխան ոտքի չի կանգնի, այդ երեխան չի մեծանա։ Եվ հետևաբար նույնն է խաղաղությունն ա։ Եթե մենք խաղաղության նկատմամբ հոգ չտանենք, եթե մենք խաղաղությանը տեր չկանգնենք, այդ խաղաղությունը չի ապրի, որովհետև բոլոր տեղերից, այդ թվում Հայաստանի ներսում, պատերազմի եռագլուխ կուսակցությունը ատամները սրած սպասում ա հնարավորությամբ, որ հոշոտի այդ 9 ամսյա մանուկին, երեխային խաղաղությանը։ Եվ հիմա չափազանց կարևոր ա, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գնան ընտրական տեղամաս, մի անելիք ունեք դուք, ժողովուրդ, դուք պետք ա տեր կանգնեք խաղաղությանը, դուք պետք ա տեր կանգնեք այդ 9 ամսյա մանուկին խաղաղությանը, ձեր խաղաղությանը, որովհետև դուք եք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են այդ խաղաղության ծնողը, որովհետև այդ խաղաղությունը հաստատվել ա ձեր ջանքերի, ձեր զրկանքների, ձեր տառապանքների և ձեր կամեցողության և ձեր ըմբռնման շնորհիվ։ Եվ հետևաբար ես կոչ եմ անում բոլորիդ գնալ ընտրական տեղամասեր հունիսի 7-ին և քվեարկել համար 16-ի օգտին, որովհետև այդ ընտրությունն ա միայն, որ երաշխավորելու է 9 ամսյա մանուկի հետագա բնականոն զարգացումը, կայացումը, ոտքի կանգնելը։ Եվ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, բայց շատ կարևոր ա նաև հասկանալ, թե ինչու ենք քվեարկում 16-ին, որովհետև դա ինքնանպատակ չի, քվեարկում ենք, որովհետև պետությանը տեր ենք, ես պիտի ասեմ, դուք, խնդրում եմ, ասեք, որ տեր եք, խնդրում եմ, ասեք, որ տեր եք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Ապարանին, Արագածոտնի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ շատ։ Ժողովուրդ, իմիջիայլոց։ Բետոնը կփորենք ու բետոն կանենք։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Տեղեկացնեմ, որ նաև Արագածոտնի մարզի հիմնական մեծ հավաքը տեղի է ունենալու 7:30 մարզ կենտրոնում, եւ ով ժամանակ ունի, հավես ունի, տրամադրություն ունի, ուրախ կլինենք այնտեղ նաև ձեզ հանդիպենք։ Լավ եղեք, մինչև հանդիպում երեկո։